Ինչ ակցիա եք անելու այսօր եւ ինչ նպատակ է ունենալու այդ ակցիան։ Մեր նպատակը այն է, որ այս ակցիան լիովի նկարագրի եւ բնորոշի Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքական թմի էությունը, այսինքն մասնավորապես այս փուչիկները լիարժեք ցույց են տալի, թե իրենք ինչպես են գործում, շատ աղմուկ, ոչ մի դրական արդյունք եւ վերջում այդ ԱՄՆ-ը տրակում է մեր ազգի գլխին։ Ազատագրում շարժման ղեկավարող կազմի մեծ մասը ապրել են իրենց կյանքի մի մեծ մաս Հայաստանից դուրս։ Մենք եղել ենք արտասահմանում ապրող, սակայն եղել ենք միշտ հպարտ արժանապատվություն ունեցող հայեր, ովքեր կարացել են ուրիշ երկրի փողոցներով քայլել, գլուխները բարձր։ Նիկոլ Փաշինյանը պետք է հասկանա, որ այսօր շարունակելով ղեկավարել երկիրը նման խայտարակ պարտությունից հետո նա գլխատում է մեր արժանապատվությունը։ Ու քանի նա կա, ամեն օր մենք աշխատելու ենք ազատագրում շարժումը ամեն օր անելու անենց, որ իրենք միշտ անհանգստություն զգան, ոչ մի օր իրանք չպետք է հանգիստ լինեն, քանի իրանք ղեկավարում են մեր երկիրը։ Թուրքը չպետք է ղեկավարի Հայաստանը։ Մեր կոչ ենք անում բոլոր երիտասարդներին, մեր որոնք ապրում են Հայաստանից դուրս, միանալ, հետ գալ Հայաստան, օգնել ազատել Հայաստանը Թուրքից, մեր երկիրը իմաց ընկերի վրա, եւ միակ փրկությունը ստեղ գալն է։ Դրսից փող ուղարկելը, ինտերնետով ակտիվությունը ոչ մի դրական ռեզուլտատի չի բերելու։ Ժողովուրդ, միացեք մեզ, բոլորս միասին պետք է ազատենք Թուրքից։ Ներս։ Փուչիկները ինչ է կանել, պատկերներ կան, տեսախցիկներ կան, տեսնենք։ Սա Նիկոլ Փաշինյանի իրական ազգությունն է։ Կներեք։ Հեսա Նիկոլ Փաշինյանը իր փուչիկ էությամբ թռնում է օդ։ Շնորհակալություն։ Չո, ոչ ոք ժողովուրդ ձիկ։ Մեզի ոչ մի բերման ընտրկելու անցակազմ չկա, առի չկա։ Այնիսկ հասկանալի չի։ Ոչ մի բան իմ չէ, Նիկոլի համար, ումը Թուրքի համար էլ եկել են իրանց գործան։ Հայաստանի ոստիկանությունը ծառայում է առասարակ բոլոր ուժային կառույցները ծառայում են իբրև պրիվատ անվտանգության գործակալություն։ Իրանք չեն պաշտպանում մեր հարցերը։ Անչկա զրուցում ենք։ Զրուցում ենք ձեռներից բռնելով մի զրուցեք, մենք է զրուցենք։ Դե ես էլ եմ ասում, բանչկա։ Չո՞։ Տեսնում եք, երբ շատ հայ հավաքվում են միասին ու անում են մեկ գործ, նույնիսկ ոստիկանությունը արդեն ավելի կոռեկտ է իրենց բան։ Այսքանով ավարտում եք ակցիան, ինչ է լինում։ Մեր ակցիայի գլխավոր միտքը այն է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է ամեն օր զգա անհանգստություն, քանի նա չի լեկել մեր երկիրը, իսկ եթե մնում է մեր երկրում, պետք է լինի բանտում։ Մենք կոչ ենք անում բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են Հայաստանից դուրս, գումարային փոխանցումներով երկիրը չեք փրկելու։ Ժողովուրդ, մեր տարիքային ժողովուրդ, մենք մեր սա ղեկավար անձնակազմը ոչ ֆինանսական խնդիր ունի,
ոչ ինչ որ Հայաստանում խնդիր ենք ունեցել, թե Սերժ Սարգսյանի ժամանակ, թե Նիկոլ Փաշինյանի։ Մեր ամբողջ միտքը կայանում է նրանում, որ այսօր Հայաստանը ծնկի է բերված Թուրքի կողմից, ներքին Թուրքի կողմից, արտաքին Թուրքի ձեռքերով։ Բայց մենք ուզում ենք, որ բոլորը գաք Հայաստան, կպնենք իրար ու մեր երկիրը ծնկի ցանենք վերև։ Ես գիտեմ դուք հիմա ինչ եք զգում, ես ապրել եմ Պետերբուրգում 10 տարի։ Ամեն անգամ երբ ես փողոցով անցել եմ, թուրք եմ տեսել, ադրբեջանցի եմ տեսել։ Իրանք նայել են մի կողմ, ես ուղղախ ու հպարտ ուղի գլուխս բարձ անցել եմ։ Հիմա ես վստահ եմ, դա այդպես չէ։ Դա փրկելու միակ ձևը վերադառնալ Հայաստան, Հայաստանը նորից սարքել արժանապատիվ հաղթող ուժեղ երկիր, դրանից հետո ով կուզենա թողելի գնա իր երկրներում ապրի, բայց խնդրում եմ, բոլորը ձեր կարիքը ունենք, եկեք փրկենք մեր երկիրը։ Մեր երկիրը հիմա ընկածը գետին, տիրություն անող չկա, թուրքը GPS-ով ամեն օր զավթում է մեր տարածքները, Նիկոլ Փաշինյանը ամբողջ ուժային կառույցների ռեսուրսով օգտագործում է իր ընտանիքի եւ իր քաղաքական տզրուկների պաշտպանության համար, սահմանը դատարկ է, ու հիմա կարծիքներ են հաստատ լինելու, որ եթե դուք ուզում եք երկիրը փրկեք ու պաշտպանեք, ինչու՞մ եք Երևանում, գնացեք սահման, ոչ, երկիրը ղեկավարվում է մայրաքաղաքից, այս շենքից եւ հրապարակից։ Խնդրում ենք, բոլորդ միացեք մեզ, մենք պետք է ազատվենք Թուրքից։ Շնորհակալություն։